բոլոր քաղաքագիր ժողովուրդների նման հայ ժողովուրդը նույնպես միշտ սիրել է երգը, որը եղել է նրա կյանքի ու պատմության ուղեկիցը դարեր շարունակ, թե խնդության եւ թե դժվարին պահերին։ Դա պատահական չէ, որովհետեւ ամեն մի ժողովրդի երգտու երաժշտությունը նրա հույզերի եւ երազանքների արտահայտության լավագույն միջոցներից մեկն է։ Ողջույն սիրելի հեռուստադիտողներ։ Հայ երգի երեկո Հայկուի Բաբախանյանի հետ հաղորդումն է ARTN հեռուստաընկերության եթերում։ Մենք շարունակում ենք ձեզ ներկայացնել հայ մեծանուն ստեղծագործողների ու կոմպոզիտորների կյանքն ու ստեղծագործական ուղին։ Սակայն այսօր խոսելու ենք ժողովրդական երգերաշտության մասին։ Ժողովրդական երաժշտությունը բանավոր արվեստ է։ Նա ծնունդ է մարդկային կյանքի վաղնջական ժամանակների, երբ դեռևս գիրուգրականություն չկար։ Բայց նույնիսկ այն ժամանակ, երբ ստեղծվեցին գիրնոգրականությունը եւ ժողովրդապրոֆեսիոնալ երաժշտության ներկայացուցիչներն էլ ինչ որ չափով օգտվեցին դրանից, ժողովրդական երաժշտությունը դարձյալ շարունակեց իր բանավոր կյանքը։ Այսօր էլ ժողովրդական ստեղծագործության գրավոր նմուշները ժողովրդի մեջ տարածվում են ու սերնդեսերունդ անցնում միայն բանավոր ձևով։ Ի դեպ, դրանով է բացատրվում ժողովրդի կատարողական արվեստում որևէ երգի բազմաթիվ տարբերակների գոյությունը։ Բանավոր լինելու հետևանքով ժողովրդական երգի ստեղծման պրոցեսը տարերային է։ Մեկը հորինում է երգը, մյուսը հարստացնում այն, երրորդը հղկում, չորրորդը հիշում եւ հաղորդում հաջորդ սերունդներին եւ այլն։ Ժողովրդական երգն իր ստեղծման ու զարգացման տարերային բնույթի շնորհիվ անմիջական ու ներգործուն արվեստ է, հարաճուն զարգացման մեջ գտնվող արվեստ։ Ժողովրդական երգերում արտացոլված է ժողովրդի բովանդակ կյանքն ու կենցաղը, նրա հոգեկան կերտվածքն ու բնավորության ազգային գծերը, ներքնաշխարհն իր հույզերով ու ապրումներով, մտքերն ու ակնկալությունները, հայրենիքի բնությունը։ Հիրավի, ժողովրդական երգը մարդուն ուղեկցում է ամբողջ կյանքում։ Լսում է երեխան մոր նանիկը դեռևս օրորոցում, երգում է աշխատավոր գեղչուկն ազատ ու արձակ դաշտում, երգում են սիրահար պատանիները, երգում են պատմիչ փառաբանողները, երգում են ամենքը, երգում ամենուր արտացոլելով իրենց ժամանակի կյանքը։ Երգը կոլեկտիվ մտածողության ու հասարակական գիտակցության ամբողջ ժողովրդի հոգեբանության ու հուզական աշխարհի դրսևորումն է։ Ժողովրդական երգը ժողովրդի կյանքի ու մշակույթի գեղարվեստական պատմությունն է, նրա բանավոր տարեգրությունը։ Ժողովրդական երգի հատկանշական կողմերից մեկն էլ նրա ժողովրդականությունն է։ Իրականության արտացոլման հետ մեկտեղ ժողովրդական երգում դրսևորվում է նաև ժողովրդի աշխատանքը, վերաբերմունքն ու մոտեցումը կյանքի հասարակական ու պատմական, սոցիալական ու կենցաղային երևույթներին։ Դա ապահովում է արվեստի ժողովրդականությունն ու կենսականությունը։ Ի վերջո, ազգային մտածողությունը պայմանավորում է ժողովրդական երգին բնորոշ ազգային լեզվի ինքնատիպությունը։ Ժողովրդական երգի մշտական փոփոխման ու զարգացման պրոցեսում նրա լեզուն անընդհատ մշակվում ու կատարելագործվում է։ Դա տեղի է ունենում դարերի ընթացքում շատ դանդաղ ու աստիճանական հասարակական գիտակցության առաջադիմությանը համապատասխան։ Ուշագրավ է, որ ժողովուրդը հղկում, պահպանում ու հաղորդում է հաջորդ սերունդներին այն ամենը, ինչ արժեքավոր է ու հարազատ ազգային։ Հայ ժողովրդական երաժշտությունը իր ընդհանուր կերտվածքով միաձայնային է, բաղկացած է երգային, նվագարանային և նվագերգային տեսակներից։ Տարածված են նաև մենապարին ու խմբապարին ուղեկցող երգեցողության ու նվագի տարբեր տեսակները։ Գլխավոր տեղը պատկանում է երգեցողությանը։ Հայ ժողովրդական երգերի բանաստեղծական մի շարք բնագրեր տեղ են գտել դեռևս միջնադարյան ձեռագիր տաղարաններում, որտեղ դրանք երբեմն կրում են նաև խազագրության հետքեր։ Բնագրերի կանոնավոր հավաքումը սկիզբ է առել 10-րդ դարի երկրորդ կեսից Ղևոնդ Ալիշանի, Ռաֆայել Պատկանյանի, Գևորգ Շերենցի, Գարեգին Հովսեփյանի, Կոմիտասի, Մանուկ Աբեղյանի և այլոց կողմից։ 10-րդ դարի երկրորդ կեսից տարածվել են հայկական նոտաներով ժողովրդական երգեր պարունակող ձեռագիր երգարաններ։ Եղանակների կանոնավոր հավաքումն ու գրառումը սկիզբ է առել 1870-ական թվականներին նախ կատարողից անմիջականորեն լսողությամբ, ապա 1913 թվականից նաև ձայնագրող սարքերով։ Այս բնագավառում ամենամեծ երախտիկը Կոմիտասինն է։
Շահելով ձեր համբերությունը ներկայացնեմ իմ այսօրվա հյուրին՝ ժողովրդական երգիչ եւ իհարկե իմ լավ ընկեր Պետրոս Պետրոսյան։ Ողջույն Պետրոս։ Ողջույն, ողջույն Հայկուի ջան։ Ուրախ եմ քեզ ողջունել մեր տաղավարում եւ ուրախ եմ, որ մասնակցություն ես ունենալու այս գեղեցիկ հաղորդմանը։ Ես էլ եմ շատ ուրախ, որ քո հյուրն եմ, շնորհավորում եմ քեզ, Գյումրվա բարբարով ասեմ, հալալ է քեզ նման ծրագիր ունենալու համար եւ շատ ուրախ եմ, որ ներկայ եմ այս ծրագրին։ Շնորհակալ եմ։ Պետրոս, ժողովրդական երգը քեզ համար ի՞նչ է։ Դա կարծում եմ փոքրուց լսել ես եւ հենց դրա ներքո ես մեծացել։ Մի փոքր պատմիր ժողովրդական երգի արժեքը քեզ համար։ Արժեքը շատ մեծ է, Հայկուի ջան, ժողովրդական երգը դա մեր արյան մեջ է, բոլորիս մոտ կա է ժողովրդական երգը, բայց մենք, ինչպես դու, ինչպես ես, մենք շատ ենք սիրում ժողովրդական երգը եւ ապրում ենք ժողովրդական երգով։ Եվ չի երգել չի լինում, չեմ կարողանում ես առանց ժողովրդական երգի, ինձ համար շատ դժվար է։ Ես նույնը կարող եմ ասել, այնտեղ որ չկա, որ ես էլ չերգեմ, կամ եթե չեմ երգում անգամ գոնե լսում եմ։ Եվ ամենակարևորն է, որ բալիկները սիրում են։ Իհարկե, իհարկե, այդ ժողովրդական երգ ասածը պետք է 10 բոլորին, որ լսեն, ինչքան շատ լինի ժողովրդական երգ եթերներով, ինչի համար եւս մեկ անգամ ողջունում եմ քեզ, որ Լոս Անջելեսում նման ծրագրեր շատ քիչ են լինում, ես ինչպես գիտեմ։ Ինչքան 10 այդքան լսելու են, այդքան սովորելու են, որովհետև ինչ լսես, մեզ ինչ է եկել, մենք լսել ենք, հիմա շարունակում ենք, եթե մենք էլ ինչ-որ մի բան թողնենք, հստակ կլսեն փոքրները։
Այո, իհարկե, եւ հենց Լոս Անջելեսում արդեն բազում տարիներ այս երկի պրոպագանդան, կարելի ասել, կատարում է կրկին արդեն հեռուստաընկերությունը, որի համար եւս մեկ անգամ շնորհակալություն ենք հայտնում, արդեն տարիներ շարունակ համերգներով այստեղ գտնվելով փորձում ենք մեր լուման ունենալ այս բնագավառում, հայ ժողովրդական երգի տարածման բնագավառում, որը շատ դժվար է, ասեմ, այս բավականին այս ամերիկայում պահել ժողովրդական երգ, դա շատ դժվար է, որովհետև ոճերը տարբեր են այստեղ ու քիչ են լսում։ Այո, այստեղ երիտասարդությունը չի լսում, ճիշտ է, տարիներ շարունակ այս նախագծերով, այս համերգներով մի փոքր շարժ կա լսում են, բայց շատ քիչ են լսում ժողովրդական երգ։ Պետք է շատ մատուցենք, որպեսզի ինչը ցույց տաս այդ են լսելու։ Լսելու, այո, այսինքն այնպես չէ, որ պահանջարկն է ծնում առաջարկը, առաջարկն է ծնում պահանջարկը։ Պետրոս, Գյումրվա բարբարով երգ ես այսօր երգելու։ Այո, ես որ ժողովրդական բաժին էր ուզեցա, որ անպայման մի երգ լինի Գյումրվա, քանի որ գյումրեցի եմ, ուզեցա, որ մի Գյումրվա երգ լինի, Մամջան Մամջանն է։ Այո, շատ գեղեցիկ մի երգ։ Որը սիրված է մեր ժողովրդի կողմից, իսկ մյուս երգը Պեպոյի երգն է։ Կարող ենք փոխել Պետոյի երգը, ժողովրդական երգ, չէ՞ որ։ Կարող ենք։ Մեր ձեռը չի։ Չէ, բայց արի Պեպոյի երգն է։ Ձեռք չտանք, ինչպես կա։ Այո, իհարկե։ Որ երկուսն են ժողովրդական երգ են, մեկը մեր Գյումրվա կոլորիտով, որը սիրով ուզում եմ ներկայացնել։ Դե ինչ, վայելենք քո կատարումը, ապա վերադառնանք։ Սիրով, սիրով։ Սիրահարված գործերել են իմ հյուսիսն ու հարավը, սիրահարված գործերել են իմ հյուսիսն ու հարավը, ուրել էր թամելի գուքան Յարջան ձեր տան թարավը, ուրել էր թամելի գուքան Յարջան ձեր տան թարավը, Մամջան Մամջան Թորիդ ուրբան նսա ուրե սոնիկը, Մամջան Մամջան Թորիդ ուրբան հբա ուրա սոնիկը, Մարդու չտաս թե չէ դարդե խելարիկը օնիկը, Մարդու չկաս թե չէ դարդե կխել արի օնիկը, լուսամուտի տակը կանգնած բլբլան գշուշեքը, լուսամուտի տակին կանգնած բլբլան գշուշեքը, ինչի՞ս է պետ գորքու տեղդ բառավ մամդ աշեքը, ինչի՞ս է պետ գորքու տեղդ
بارام ماما داشيغا وستا أوليس فايتونات بيش أنزي حسرو من شفغاس وستا أوليس فايتونات بيش أنزي حسرو من شفغاس خراب لم يسس كخكين غرسن بدي برم هاس خراب لم يسس كخكين غرسن بدي برم هاس مام جان مام جان براو مام جان اساورا سونيغا مام جان مام جان براو مام جان كخلري اونيغا Շնորհակալ եմ Պետրոս գեղեցիկ կատարման համար։ Ուզում եմ խոսենք մի փոքր քո անցած ուղուց։ Չնայած որ բոլորն էլ ծանոթ են, բայց ամեն դեպքում ինչ կրթություն ես ստացել, որտեղ ես ավարտել, մի փոքր քեզանից տեղեկություն։ Ես կրթությունս երաշտական դպրոսն եմ ավարտել Գյումրու Շերամի անվան 5-րդ, այնուհետև կոնսերվատորիան եմ ավարտել, այնուհետև եկել եմ այստեղ։ Մշտական բնակություն հաստատելու։ Այստեղ դեռ ոչ մի բան չեմ ավարտել, այո։ Դեռ կհասցնես։ Է, դե Հայկուի ջան, նախագծին եմ մասնակցել, այդ ժողովրդական անցած ուղին է դա։ Ժողովրդական երկու մինչ այսօր երկում եմ ժողովրդական երկը եւ հուսով եմ, որ կերկեմ միայն ժողովրդական երկը, որովհետեւ սիրում եմ ժողովրդական երկը։ Հոգու երկ է եւ դա հոգուն չես կարող թելադրել, սիրել թե չսիրել։ Եթե սիրում է, ուրեմն դա մշտական է։ Այո, այդպեսի բան։ Արի եւս մեկ կատարում նվիրենք մեր հեռուստադիտողներին։ Սիրով։ Դե ինչ, վայելենք Պետրոս Պետրոսյանի գեղեցիկ կատարումը։ Ամբ ձիրքիս աշխատումի, հալալ աշխատանք սիմուտում, վայեն մարդին որ աշխարում, խալխի դատացած նիմուտում, վայեն մարդին որ աշխարում, խալխի դատացած Հալալ մարդի սիրտը ուրախ, ճակատը միշտ բացի լինում, վայել մարդի որ համգջլում, համել անգուշտ լացի լինում, վայել մարդի որ համգջլում, համել անգուշտ լացի լինում, Thank you.
دام بذیر کیس جور نیم دو زیر خسوبت کس تا تیلی نو حالا لاریون کردیک تابو کیرسود دیز لاتین لینو حالا لاریون کردیک تابو کیرسود دیز لاتین لینو لوس نگالوس گیش خواب آرامت با بازارم هستی نیو خبر تالم گاجی زگله بازارم هستی نیو خبر تالم گاجی زگله بازارم هستی نیو خبر بازارم هاتین لینو. شنرکالتیم پتروس کاتارمان همار شنرکالن ورای سر ایم هورنیر اوراخهای کست اسنل այս օտարապերում մենք միասին նորից համերգից դուրս արդեն հաղորդման շրջանակներում գեղեցիկ զրույց ունեցանք, հուսով եմ էլի առիթներ կունենանք հաղորդումը, եթե շարունակական եղավ աստվածտա, էլի հաղորդումներ կլինեն, որոնց շրջանակներում անպայման կհանդիպենք։ Շնորհակալ եմ Հայկ Վիճանյան, ես էլ ձեզ մաղթում եմ անխափան եթեր, շատ գեղեցիկ աշխատանք եք անում, ապրեք շատ։ Շնորհակալ եմ։ Հայ ժողովրդական երգն ունի բազմադարյա պատմություն։ Այսօր էլ մենք պահպանելով ժողովրդական երգի արմատները, որոշ չափով փորձում ենք նորովի և նոր շունչ հաղորդելով ներկայացնել մեր հանրությանը։ Համադրելով համաշխարային դասականների ստեղծագործությունների հետ, իրենց ստեղծագործություններում ժողովրդական երգեր են օգտագործում ժամանակակից կոմպոզիտորներն ու երաժիշտները։ Սիրելի հեռուստադիտողներ, Մեցո բենդը ներկայացրել է շատ գեղեցիկ մի ստեղծագործություն գեղեցիկ տեսահոլովակով, որի հեղինակն է Կարեն Հակոբյանը, իսկ ռեժիսորն է Վահագն Գրիգորյանը։ Ահա այս տեսահոլովակն էր վերոնշյալի ապացույցն է։ Դիտենք տեսահոլովակը։ Thank you.
Ահա վայելեցինք գեղեցիկ տեսանյութը, գեղեցիկ տեսահոլովակը, որի համար շնորհակալություն ենք հայտնում Կարեն Հակոբյանին եւ Վահագն Գրիգորյանին։ Նաեւ ես ունեմ եւս մեկ գեղեցիկ երգ նախապատրաստած ձեզ համար, սիրով կկատարեմ այն։ Ah,
Մեր հաղորդումը կավարտենք մեծ ընկոմիտաս վարթապետի խոսքերով. Ժողովուրդն է ամենամեծ ստեղծողը, գնացեք և սովորեք նրանից։ Ցտեսություն, կհանդիպենք հաջորդ շաբաթ ARTN հեռուստաընկերության եթերում։